Բրյուսելում կայացել է վարչապետ Փաշինյանի հանդիպումը Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի հետ։ Քննարկվել են Հայաստան-Եվրոպական միություն համագործակցությանը Հայաստան-Ադրբեջան խաղաղության գործընթացին վերաբերող հարցեր։ Բրյուսելում ապրիլի 5-ին տեղի կունենա Հայաստանի վարչապետի Եվրահանձնաժողովի նախագահի և ԱՄՆ-ի պետքարտուղար Բլինքենի հանդիպումը։ Քննարկվելու է Հայաստանի զարգացմանը նպաստող երկկողմ համագործակցության ուղիները, հայտնել է Արմեն Գրիգորյանը։ Ֆրանսիայի վարչապետ Գաբրիել Աթալն Ադրբեջանից պահանջել է հետ քաշել իր զորքերը Հայաստանի օկուպացված տարածքներից։ Նա նշել է, թե այսօր մարտահրավերը Հայաստանին օգնելն է պաշտպանելու իր անկախությունն ու ինքնիշխանությունը։ Միացյալ Թագավորության խորհրդարանի պատգամավոր Միացյալ Թագավորություն Հայաստան Բարեկամության խմբի նախագահ Թիմ Լոութը նկարավարությանը կոչ արել պատժամիջոցներ կիրառել Ադրբեջանի նկատմամբ Լեռնային Ղարաբաղում իրականացրած էթնիկ զտումների համար։ Երևանը ողջունում է Եվրամիության համագործակցությունը խորացնելու հանձնարությունը և անհամբերությամբ սպասում թարմացված գործընկերության առաջնահերթություններին, որոնք կարտացոլեն համատեղ մոտեցումները, հայտարարել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը պաշտոնական այցով մեկնել է Ուրուգվայ, որտեղ նախատեսված է նրա հանդիպումը երկրի արտգործնախարարի հետ։ Այս ընթացքում տեղի ունենալու Ուրուգվայում Հայաստանի դեսպանության բացման պաշտոնական արարողությունը։ Կառավարությունը մարզպետարանների աշխատակազմի շուրջ 2 միլիարդ դրամ կհատկացնի 10 համայնքի 27 սուբվենցիոն ծրագիր իրականացնելու համար։ Շիրակի մարզին 6 ծրագրի համար կհատկացվի 342 միլիոն դրամ։ Երևանի նախկին քաղաքապետ Ալբերտ Բազեյանի կալանքը փոխվել է տնային կալանք խափանման միջոցով, հայտնել է նրա պաշտպանը։ Բազեյանին հիշեցնենք, մեղադրանք էր առաջադրվել իշխանությունը յուրացնելու կասկածանքով։ Բացահայտվել է ալկոհոլային խմիչքների արտադրությամբ զբաղվող ընկերության կողմից առանձնահատուկ հանցավոր սխեմայի կիրառմամբ առանձնապես խոշոր չափերով շուրջ 3.2 միլիարդ դրամի հարկեր վճարելուց խուսափելու դեպք։ Վնասը մասամբ վերականգնվել է։ Առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը հայտարարել է, թե չի կարծում, որ էլեկտրոնային դեղատոմսերին անցումը կազդի դեղորայքի գնի վրա, իսկ էլեկտրոնային դեղատոմսերի համակարգի ներդրումից հետո խնդիրների մասին հազանգերի քանակը նվազել է։